Ալավերդու բոլոր դպրոցներում դասերը բնականոն հունով են ընթանում։ Այս մասին հեռախոսով տեղեկացան Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության կրթության բաժնի առաջին կարգի մասնագետ Կարինե Մելիքսեցյանից։ Կրթության նախարարության կողմից արված հայտարարությունը վերաբերվում է այն դպրոցներին, որտեղ պայմանները չեն բավարարում դասասենյակներում համապատասխան ջերմություն ապահովելուն և առավել ցուրտ բնակավայրերին, որտեղ հաշվի առնելով պայմանները դասերը սկսվում են ժամը 10-ից, իսկ դասաժամերը 30 րոպե են տևում։ Ստեփան Շահումյանի անվան Թիֆինգ ավագ դպրոցում դասերը 45 րոպե են տևում։ Ճիշտն ասած, այս տարի Հայաստանում ցրտերը սաստիկ էին, բայց երեխաները, որ ասեմ, համաճարակի պահ կար, չկար, որովհետև դպրոցներում ջերմություն ապահովված է, դուք էլ զգացիք, որ ինչքան տաք են դասաններում, կան երեխաներ, որ հանված են լրիվ, վերարկուով չեն նստած, բարդություն չենք ունեցել, դասեր նորմալ շարունակում են, 45 րոպե, դե բնականավոր նախարարի հրամանին պիտի արձագանք էին դպրոցներ, աշակերտներ, ծնողներ, բայց մենք խնդիր չենք ունեցել ջերմության հետ կապված։ Եղանակային ցուրտ պայմանների շարունակվելու հետ շարունակվում է նաև սուր շնչառական հիվանդությունների ընթացքը։ Դպրոցի փոխտնօրենը նաև ընդգծեց, որ դպրոցում վիրուսային հիվանդություններն էլ մեծ թիվ չեն կազմում։ Լինելու դեպքում էլ աշակերտները դասի են գալիս միայն լիարժեք առողջանալու դեպքում։ Սովորաբար դասղեկները ուշադիր են, բուժքույրը ուշադիր է, եթե որը մեկը իրոք շատ վատ է զգում, ծնողին տեղեկացնում ենք, տուն ուղարկում։ Բժիշկների հավաստմամբ հիվանդությունների շարունակական լինելը հիմնականում ցրտի հետ է կապված, հետո արդեն հիվանդության ընթացքին կարող են նպաստել նաև փակ տարածություններում, մարդաշատ վայրերում երկար ժամանակ գտնվելը, ոչ լիարժեք բուժում ստանալը։ Հանկապարտեզներում հաճախակի ընդունում են երեխաներ, որ դեռ լիարժեք ոչ լավացած վիճակում, առանց որևէ մի տեղեկանքի, որ այդ երեխանը արդյոք դիմել է բուժհաստատություն, արդյոք ինքը լիարժեք լավացել է, և հաճախակի նույն երեխայի մոտ և բնականաբար նաև առողջ երեխաների մոտ լինում են վարակները։ Այս պահին հիվանդությունները հիմնականում նկատելի են մանկահասակների մոտ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։